Սեպտեմբերի 17-ի գիշերը ժամը 3-ի սահմաններում Փլուզում է գրանցվել Գյումրու Տիգրան Մեծի 28 հասցեում։ Փլուզվել է բնակելի շենքի կտուրի ծածկը։ Բնակիչների խոսքերով երկհարկանի շինությունը շահագործման է հանձնվել դեռ 1927 թվականին, որից հետո երբևէ չի ենթարկվել հիմնավերանորոգման։ Ըստ Գյումրի կենտրոն համատիրության նախագահ Մոսես Ջուհարյանի, փլուզման վթարավնասազերծման աշխատանքները կիրականացվեն համատիրության ջանքերով։ Տիգրան Մեծ 28 շենքի բնակիչները նշում են, որ շենքում մասնակի վերանորոգումները հիմնականում իրականացվում են հենց իրենց ֆինանսական միջոցների ներդրմամբ։ Իսկ փլուզման նմանօրինակ դեպքեր այստեղ հաճախ են գրանցվում։ Վթարային այս շենքում բնակվում է թվով 8 ընտանիք։ Բնակիչների խոսքերով իրենք բազմիցս դիմել են համապատասխանատյաների շենքում վերանորոգում իրականացնելու նպատակով, սակայն դիմում խնդրանքներն այդպես էլ մնացել են անպատասխան։ Գիշերվա ժամը 3-ի կոմերն է լեցելի, ուժեղ են, ոնց որ երկաշարժը, նույն ձեներն առանք, ես առաջի կավրում, բայց այդ բանը դե կատարվել է երկրորդ թարգը, բայց ձենը ամբողջ շենքում մեկ ընկած էր, ելանքով ծածկը փրկվել է, բայց մեր ղեկավարության մենք քանի տարի է դիմենք, որ կապիտալն է ռեմոնտի ենթարկեն ես, վերջերս շենքը իր դառնապրած շենք է, ինչ-որ վտարային իրակարգ ունի, բան ունի, բայց հիշմարտություն չեն է, մեր տան մեջի փլուզումները չենք հաշվել, մենք կսարկենք, կսենք մերն էլի կոնը վերջը, տեսիք էլ բնակելի բան է, ժողովուրդ է կելին գիշերին ես վերևից հապելվավ, մերանք դիմելով, հեշմարդ էր չեղա միջև, ես վիճակ է գավասը, ումբես լավերոր գիշերն էր, էլիքսեմ լավերոր գիշերն էր, եթե ծերեկյան է մեկի վերանքները կարերը, սո, բրձն էր գելի,